Հարգելի դատարանից ճիշտ ասած ակնկալում էի, որ այսօրվա դատական նիստին ներկայացվել է դիրքորոշում, այսպես ասած դատանին օգնելու նկատառումով ուժողները գուցե ներկանային դատական նիստին եւ ուշային դատանին, թե կոնկրետ քրեական գործի նյութերում որտեղ աթաքնված են դատավարական փաստաթուղթը, որի ուժով իրենք ուժող են համարվում այս process-ի ընթացքում։ Պարոն Ալեմյանը ձեզ ներկայացրեց նմանատիպ ցանկ, թե որ անձը քրեական գործի նյութերում, առկա որ հատորի որ գործերթում առկա փաստաթղթով է համարվում ուժող։ Այդ փաստաթղթերի նույնիսկ կպանցիկ ուսումնասիրության արդյունքում դատարանը կարող է համոզվել, որ նշված անձանցից ոչ մեկ ուժող չի ճանաչվել սահմանադրական կարգի տապալումից։ Այդ այսպես ձևակերպենք, առկա է եղել հարուցված քրեական գործը վերաբերվել է զանգվածային անկարգություններին, հետագայում դրանցից գործ է առանձնացվել արդեն չգիտեմ սպանությունների վերաբերյալ դրվագներով, առանձին արարքների վերաբերյալ դրվագներով եւ յուրաքանչյուր անձ ուժող է ճանաչվել ուղղակիորեն այն արարքից, որով իրեն անմիջականորեն պատճառվել է կամ կարող է պատճառված լինել վնաս։ Քրեական դատավարության շատ բարձ պահանջ։ Եվ քանի որ քրեական գործի նյութերում չկա որևէ այդպիսի որոշում, որի մեջ պատճառաբանություն կա նման այս հարցին անդրադառնալուց դատարանը ուզի թե չուզի պետք է պատճառաբանի, թե ինչ է անձինք կարող են լինել ուժող կամ ինչ է անձինք ուժող չեն։ Այդ պարագայում դատարանին խնդրում եմ, որպեսզի որոշմամբ անդրադարձ կատարել, եթե դատարանը այնուամենայնիվ կգտնի, որ այս անձինք ուժող են սահմանադրական կարգի տապալումից, դատարանը պատճառաբանի, թե քրեական դատավարության այդ ինստիտուտը եւ դրա վերաբերող նորմերը ինչ չափով են կիրառելի դեպքի հանգամանքների վերաբերյալ։ Ինչի եմ սա ասում, որովհետեւ այն պարագայում, երբ որ հատուկ քննչական ծառայությունը առ այսօր չի կարողացել կոնկրետացնել, թե կոնկրետ անձանց մահվան, վնասման, գույքի վնասման հանգամանքները ինչպես են առաջացել, դեռևս ոչ մեկ չգիտի դրա մասին։ Չի կարող եւ անմիջական եւ միջնորդավորված որևէ կապ լինել որևէ այլ անձի հետ։ Այսինքն նախապես պետք է ապացուցվի կամ լինի վարկած հիմնավորված եւ դատարանում վարկված վարկածա, ոչ թե ուղղակի օդում հնչեցված, որ այս անձը կոնկրետ ուժել է այս գործողության արդյունքում, որովհետեւ ինչքան էլ ցավալի իրադարձությունների հետ գործ ունենք, կարող է լինել բազմաթիվ վարկածներ, որոնցից ոչ մեկը ոչ հաստատվել է, ոչ հերքվել։ Անձը կարող է ուժել ոստիկանի գործողության արդյունքում, կարող է ուժել պետական որևէ ուժային կառույցի ներկայացուցիչ գործողության արդյունքում, կարող է ուժել իր գործողությունների արդյունքում, կարող է ուժել իր հետ կանգնած մարդու գործողությունների արդյունքում, երրորդ ուժերի միջամտության արդյունքում։ Այսինքն հատուկ քննչական ծառայությունը առ այսօր որևէ այսպիսի հարցի պատասխան չի տվել, մի դրվագով մի քիչ տապեցին մեղադրանք առաջադրեցին, հետո այդ գործը տենց խորավ կապված Գեղամ Պետրոսյանի հետ։ Այսինքն ինչ եմ ուզում ամփոփելով ասել, հարգելի դատարան, որ այն պարագայում, երբ որ ոչ մեկին հայտնի չի այդ հանգամանքները ինչպես են եղել, չի կարող որևէ անձի մեղադրանք առաջադրվել, եւ խոսքը միայն այս process-ի մասին չէ։ Չի կարող որևէ անձի գործողությունները առաջացնել նման հետևանք, եթե պատճառական կապ թեկուզ հեռավոր որևէ ձև նախանշված չէ։ Մեղադրական եզրակացության մեջ կամ են գործի բազմահատոր նյութերում, որը ձեզ ներկայացվել է։ Այդ պարագայում ողջամիտ է հարգելի դատարան, որ մենք այս քննությունը, ինչքան էլ կան իրավական շատ այլ խոչընդոտներ, շարունակենք դատավարության այս մասնակիցների կազմով, այսինքն ամբաստանյանների եւ պաշտպանների եւ դատկազմների մասնակցությամբ, վերջերս ծանոթանում էին նաեւ քրեական գործի նյութերին դատարանում եւ նաեւ դատարանի աշխատակազմի աշխատանքն էլ շատ թեթևանա, որտեղ հարկադրված չէ կլինի հատորներով ծանոթություններ ուղարկել այն անձանց, ովքեր ոչ իրավաչափ մասնակցություն են ունեցել այս վարակին։ Շնորհակալություն հարգելի դատարան, նախ շատ կարճ կուզեմ մեկ հանգամանքի անդրադառնալ։ Այնպես ստացվեց, որ այսօր պարոն Բաղդասարյանը խոսում էր դատարանի հետ հաղորդակցման ձևի կարգի հետ կապված, վկայակոչելով գործընկերոջս գործողությունները, կարծում եմ պարոն Ալեմյանը երբ հարց կարելի ասել այդպես ձևակերպեց, հնչեցրեց եւ դատարանը սպառիչ պատասխան տվեց, որ այսօր տուժողի ներկայացուցիչներից եւ ոչ ոք չեն մասնակցում, թեև փաստացի գտնում եմ, որ այդպիսի կարգավիճակով չէին էլ կարող մասնակցել, ինչևէ, բայց նաեւ ինչն էր հատկանշական, որ որևէ տեղեկություն դատարանին չէին ներկայացրել։
Իսկ առանց որևէ պատճառ ներկայացնելու դատական նիստին չեն մասնակցում, չեն ներկայացել։ Հատկանշական է մեկ այլ հանգամանք, որ օգոստոսի 4-ի դատական նիստը փաստացի այս հարցի վերաբերյալ ավարտված էր լինել։ Մենք ունենալու ենք այս միջնորդության հարցի քննության սպառում, որը չունեցանք մեկ պատճառով, որտեղ դատարանը նպատակարար գտավ հենց Տիգրան Եգորյանի դիրքորոշումը լսել։ Եվ այսօր մենք ոչ մի երաշխիք չունենք, թե արդյոք նույն օրինակ այսօրվա նիստը չէ հետաձգվի նույն այն պատճառով, որ այսօր ներկա չի Տիգրան Եգորյանը։ Թույլ տվեք ավարտեմ, հարգելի դատարան, կարճ կձևակերպեմ։ Հարգելի դատարան, բայց իրավացիորեն ձեր գործողությունները այնպիսին էին, որ մենք այսօրվա նիստը չընդհատեցինք եւ շարունակեցինք։ Իսկ ինչ վերաբերում է Տուժողի դատավարական կարգավիճակներին, ասում, կարծում եմ պարոն Ալումյանը շատ կարևոր մի հանգամանք ներկայացրեց, որ նույն դատախազ Փիլոյանը, ով այն հայտնի դատախազներից մեկն էր, ինչպես Թադևոսյան Լիլիթը, Հոսեփը Սարգսյան եւ այլն, որոնք 7-ի գործով դատախազներից են։ Եվ կարծում եմ նորություն չեմ ասի, որ զանգվածային անկարգությունների դեպքում տուժող լինելու հավանականությունը տեսականորեն ավելի բարձր է, բայց փաստացի այդ դեպքում էլ չի եղել, քան սահմանադրական կարգը տապալելու դեպքում։ Իսկ այն փաստարկը, որ տուժողները, այսպես կարելի ասել, մեխանիկորեն պարզապես փոխանցվում են դատարանի վարույթին, կարծում եմ դա նաև քրեական դատավարության առհասարակ առկա փուլային համակարգի տրամաբանության ուղղակի ամբողջությամբ հակասում։ Պատահական չի, որ նույն քրեական դատավարության օրենսգիրքը նաև հենց որոշակի փուլերում նախատեսում է նման դատավարական կարգավիճակի ճանաչումը։ Այսքան հարգելի դատարան, միանում եմ գործընկերներից դիրքորոշումը։